Հարգելի դիտողներ, միջտեսանյութին անցնելը խնդրում եք սեղմեք լայք և բաժանորդագրվեք մեր ալիքին։ Miss Grand International Գեղեցկության մրցույթի ժամանակ հայ մասնակցի կոշիկը պոկվում է, նա հանում է այն ու շարունակում բոբիկ քայլել և պարել, դահլիճի արձագանքը։ Այս օրերին ընթանում է Miss Grand International Գեղեցկության մրցույթը, որին Հայաստանը ներկայացնում է 3-րդ վիցե Miss Աշխարհ Արմենիա 2021 24-ամյա Քրիստինա Այանյանը Բոստոնից։ Մինչև այդ նա հաղթել է Miss Boston մրցույթում, դարձել է առաջին վիցե Miss Massachusetts-ը։ Մրցութային փուլերից մեկի լողազգեստով ելույթի ժամանակ Քրիստինայի կոշիկը պոկվել է, սակայն նա խուճապի չի մատնվել, հենց բեմում հանել է կոշիկն ու ելույթը շարունակել բոբիկ։ Թերթեմ Life-ի հետ զրույցում Miss Armenia հիմնադրամի ղեկավար Գոհար Հարությունյանն ասաց, որ սա մեծ աժոտաժ է առաջացրել մրցույթի շրջանակում։ Ես մտավախություն ունեի, որ դա կարող է վատ ազդել ելույթի վրա, բայց հակառակը բոլորին տպավորել է, թե Քրիստինան ինչպես է դուրս եկել իրավիճակից։ Իհարկե ոչ ոք չէր ցանկանա նման պատասխանատու պահին կոշիկը պոկվել։ Այդ կոշիկով քայլելն անհնար է եղել, Քրիստինան շատ լավ է կողմնորոշվել, ոչ թե քարշ է տվել մինչև հետնաբեմ, այլ հանել է, պարելով քայլել։ Դահլիճում շատ բարձր ծափահարություններ են սկսվել, բոլորը սատարել են իրեն, ասաց Գոհարը։ Գոհարը նշեց, որ կոշիկը տրամադրվում է մրցույթի կազմակերպիչների կողմից, հայկական պատվիրակության գործոնն այդտեղ չկար։ Մրցույթի հայաստանյան պատվիրակության ղեկավարին տպավորել է Քրիստինայի պահվածքը, Քրիստինան իրեն բացարձակ չկորցրեց։ Ելույթին հաջորդած հարցազրույցի ժամանակ էլ շատ սիրուն փիլիսոփայել է այդ թեմայով, ասել է, որ կյանքում էլ է եղել այդպես։ Լինում են իրավիճակներ, երբ ընկնում ես, պետք է արագ կողմնորոշվես, կանգնես ու անգամ պարելով առաջ գնաս, պատմեց Գոհարը։ Նա նշեց, որ Miss Աշխարհ Արմենիա մրցույթի ժամանակ Քրիստինան իր ֆավորիտներից մեկն էր, մինչև այս նա մի քանի մրցույթի է մասնակցել, նախամրցութային ընթացքում էլ ես համարում էի, որ նա ամենապատրաստված, հասուն և փորձառու մասնակիցն էր, սակայն ես չեմ քվեարկում, ժյուրի ընտրությամբ նա 3-րդ վիցե Miss-ն էր, ժյուրին նրան չընտրեց, բայց ես որոշեցի ուղարկել Miss Grand International մրցույթին, ասաց Գոհարն ու հավելեց, որ Քրիստինան իրեն արդեն արդարացրել է, նաև շատ լավ հարցազրույցներ է տվել, խոսելով պատերազմի խաղաղության մասին։